Ադրբեջանը աريبելան գործընկերության ակտիվ գործընկեր երկիր է։ Եվրամիության հետ համագործակցությունն Ադրբեջանի արտաքին քաղաքականության հիմնական առանցահերթություններից է։ Այս մասին հայտարարել է Ադրբեջանի նախագահի Իլհամ Ալիևը աريبելան գործընկերության մասնակից երկրների տեսակոնֆերանսի ծավաճապով անցկացված գագաթնաժողովում։ Ադրբեջանը ռազմավարական գործընկերության մասին փաստաթուղթ է ստորագրել Եվրամիության 9 պետությունների հետ։ Մենք գտնվում ենք Եվրամիության այդ նոր համազանագրի շուրջ բանակցությունների վերջին փուլում։ Համաձայն Agrit տեքստի 90%-ն արդեն համաձայնեցված է։ Երկու տարի սրանից առաջ Ադրբեջանն ու Եվրամիությունը Բրյուսելում նախաստորագրեցին գործընկերության առաջնահերթությունները կոչող փաստաթուղթ, որում ընդգծվում է կողմերի հավատալիությունը անկախության, ինքնիշխանության, տարածքային ամբողջականության եւ միջազգային օրենքով ճանաչված սահմանների անխակտելիության սկզբունքներին։ Ադրբեջանի նախագահը նշել է, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև արքահակամարտությունը պետք է կարգավորվի հենց այդ սկզբունքների հիման վրա։ Հայաստանը շարունակում է օկուպացման տակ падել Ադրբեջանի միջազգային ճանաչված 20% տարածքները՝ Ադրբեջանի Լեռնային Ղարաբաղի մարզը եւ նրան հարակից 7 շրջանները։ Հայական ագրեսիա արդյունքում ավելի քան 1 միլիոն ադրբեջանցիներ դարձել են փախստական եւ հարկադիր վերաբնակ։ Ընդգծել է Իլհամ Ալիևը։ 4 UN Security Council-ի անդամ խորհրդի ընդունած 4 բանաձևերը պահանջում են հայկական զորքերի անապահխ և անվերապահորեն դուրսբերումը ադրբեջանի բոլոր օկուպացված հողերից։ Տավիլ Մանազավերի, ինչպես նաև ԵԱԿԻ քիմիաորմնաշարժման կազմակերպության, ՆԱՏՕԻ Եվրախորթարանի եւ այլ միջազգային կազմակերպությունների ընդունած համապատասխան փաստաթղթերի պահանջները կատարելու փոխարեն Հայաստանն ապօրինաբար վերաբնակեցնում է օկուպացված հողերը։ Չնայած որ Հայաստանի վարչապետը փորձում է աղավաղել բանակցությունների էույցյուն ու ձևաչափը, Լեռնային Ղարաբաղը Հայաստան չէ։ Լեռնային Ղարաբաղն ադրբեջանն է եւ ողջ աշխարհն ընդունում է դա։ Ադրբեջանի տարածքային ինքնօգտակարությունը պետք է վեր Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը փորձել է միջամտել Ադրբեջանի նախագահի ելույթին՝ իր դժգոհությունը հայտնելով Ռամիլ Սաֆարովի Ադրբեջան արտահանձնման առնչությամբ։ Իլհամ Ալիևի պատասխանը ճուշատცაվ։ Ելույթի ժամանակ ասացներս պատմական ճշմարտություն է՝ հիմնված միջազգային համագործակցությունների ընդունած բանաձևերի վրա, matched բոլորին հայտնի փաստը, որ Հայաստանն օկուպացրել է Ադրբեջանի տարածքները։ Հայաստանի վարչապետին խորհուրդ չի տա խոսել ռասիզմի մասին։ Որովհետև հայ Ամբեցիները հտնի են ողջ աշխարում։ Կարապետյան ազգանունով մարդը, ով ամբեցություն է իրականացրել Փարիզի Օրլի ոթանավկայանում, յում արտահանձնվեց Հայաստան եւ Հայաստանի նախագահը նրան ներում շնորեց։ Հենց դրա համար էլ ես նրան խորհուդ կտայի տեղում հանդիստնել, երբ քննարկվում են նման հարցեր։ Իլհամ Ալիևի հայտարարությամբ՝ որ չնայած օկուպացիային եւ հումանիտար աղետին, Ադրբեջանը մեծ առաջընթաց է արձանագրել սոցիալ-տնտեսական զարգացման ուղությամբ։ Վերջին 16 տարում Ադրբեջանի համախառը ներքին արտցյունքը երիապատկվել է։ Ահկատության մակարդակը 49%-ից իջել է 5%-ի։ Արդեն շուրջ 15 տարի է Ադրբեջանը եվրոպական շուկա հում նավթի հուսալի մատակարար է։ Մոտ ապագայում մենք սկսենք մնական գազ մատակարարել եվրամիջյան անդամ երկրներին։ Ադրբեջանը հրաֆային գազային միջազգային խագիցի նախաձեռնողն է։ 3500 կիլոմետր երկարությամբ խողովակաշարը Ադրբեջանը կկապի եվրամիջյան շուկաների հետ։ Գագատնաժողովում Ադրբեջանի ղեկավարը անդրադարձել է նաև կորոնավիրուսի թեմային։ Ձեռնարկված միջոցառումները Ադրբեջանի հնարավորություն են տվել իրավիճակը վերահսկողության տակ պահել, - ասել է Իհամ Ալիևը։ Կորոնավիրուսի դեմ պայքարի համար Ադրբեջանը առողջապահության ամաշխարհային կազմակերպությանը 10 միլիոն դոլարի չափով ֆինանսական աջակցություն է ցուսաբերել։ Միաժամանակ մեր պետությունը հումանիտար օգնություն է հատկացրել համավարակի տուժած 29 երկրների։ Մենք ցրագրում ենք շարունակել այս աշխատանքը։ Նշենք, որ Գագատնաժոհովին մասնակցել են Եվրոպական խորհրդի նախագահ Շար Միշելը, Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա Ֆոն դեր Լայենը, ինչպես նաև Եվրամիության եւ եվ Արևելան գործընկերության մասնակից երկրների ղեկավարները։